Սուրբ Սարգսի տոնը առանձնակի սիրելիներից է նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու քահանաների և հավատացյալների համար։ Նախատոնակի ժամերգությանն էլ մեծ թվով երիտասարդներ էին մասնակցում, ուրախությամբ ասում է եկեղեցու հոգևոր հովիվ տերնորայրը։ Տարեցտարի տոնը ավելի է սիրվում երիտասարդների կողմից, գալիս են հետաքրքրվում ու հաղորդակից դառնում իրենց արմատներին։ Եթե առաջ որպես տոն էին գալիս, այսօր իրենք իրենց հոգու մեջ, իրենց հայացքի մեջ դու տեսնում ես, որ իրենք եկել են ակնկալիքով։ Նա գալիս են իրենց աղոթքով Աստծո հետ, որպեսզի Տերը կարողանա իր օրհնությունը շնորհազարդի իրենց լցնի, իրենց հավատքով, սիրով, որպեսզի կարողանան իրենց երկրային կյանքը լիարժեք աստվածային պատգամների համաձայն ապրելու։ Սուրբ Սարգիսը հայտնի է իբրև պատմական անձ, ապրել է 4-րդ դարում, եղել բարձրաստիճան զինվորական և քրիստոնեության քարոզիչ։ Վերնշանավոր հայրապետ ներսես շնորհալու կազմած մի վարքագրության մեջ Սարգիսը հիշատակվում է իբրև հռոմեացի զորավար, որը 361-63 թվականներին խուսափելով Հուլիանոս ուրացող կայսեր հալածանքներից ապաստանել է նախ հայոց աշխարհում, ապա հայոց արքայի խորհրդով անցել Պարսկաստան, կարգվել շապուհ երկրորդի զորահրամանատար։ Ավանդազրույցի համաձայն նրա զինակիցները, տեսնելով Սարգսի ձեռքով Աստծո կողմից գործած հրաշքները, հրաժարվում էին հեթանոսությունից և ընդունում քրիստոնեությունը։ Շուտով նա ձերբակալվել է արևապաշտությունն ընդունելու շապուհի առաջարկը մերժելու պատճառով և իր մարտիրոս որդու և 14 քրիստոնյա զինվորների հետ նահատակվել։ Գրավոր հիշատակություններ կան այն մասին, որ Մեսրոպ Մաշտոցն է Սուրբ Սարգսի մասունքները բերել Հայաստան և ամփոփել Կարբի ավանում և Գագադաշտում։ Մաշտոցն է հիմնել Սուրբ Սարգսի անունով առաջին երկու եկեղեցիները։ Այսօր պատմական Հայաստանի ողջ տարածքում, Հայաստան աշխարհում բազմաթիվ են Սուրբի անունը կրող եկեղեցիները, որտեղ տոնական այսօրը պատարագ է մատուցվում և վերստին պատմվում հազարամյակների խորքից եկող ավանդազրույցը, արագահաս բարեխոս Սուրբ Սարգսի մասին։ Շատ կուզեմ այդ առիթով շնորհավորել մեր բոլոր հավատացյալներին, աղոթք վերառաքել առաստված, որպեսզի Տերը Սուրբ Սարգիս զորավարի բարեխոսությամբ իրականություն դարձնի իրենց հոգու մեջ եղած բոլոր աղոթքները, բոլոր ցանկությունները, բոլոր երազանքները։ Ես ուզում եմ առիթով օգտագործելով շնորհավորել նաև Սարգիս անունը կրող, Մարտիրոս անունը կրող մեր բոլոր հայորդիներին իրենց օրվա առիթով։ Եվ ես վստահ եմ, որ առաջինը իրենց աղոթքը այսօր Սուրբ Սարգսի զորավարի բարեխոսությամբ պիտի մեր տիրոջը լսելի լինեն։ Տոնական պատարագ մատուցեց Տեր Կարապետ Քահանա Կարապետյանը։ Նա իր քարոզը սկսեց եփեսացիներին ուղված Պողոս Առաքյալի թղթի ընթերցումով և անդրադարձավ օրվա խորհրդին։ Սուրբ Սարգսի ամբողջ իմաստը և խորհուրդը նրանում է կայանում, որ նա ոչ միայն հավատարիմ է Քրիստոսին, այլ նաև Քրիստոսի խոսքի տարածմանն է հավատարիմ։ Այսինքն, թե նա տարածեց արժեքներ և պաշտպանող եղավ այդ արժեքներին։ Տեր Կարապետը ներկաների ուշադրությունը հրավիրեց Սուրբ Սարգսի հավատարմության և ինքնազոհության գնալու պատրաստակամության վրա և կոչ արեց զգոն լինել դժվարության, դժբախտության դեպքում անգամ պետք է հավատարիմ մնաս քո դավանանքին և Աստծո օրհնությունն անպակաս կլինի։ Պատարագի ավարտին քահանաների եկեղեցու բակում կատարեցին երիտասարդների օրհնության կարգ, ապա համերգային ծրագրով հանդես եկան նոր Նորքի թաղապետարանի մշակույթի տան սաները։ Լիանա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։